Ողջույն հարգելի հեռուստատիտողներ, ATV 12 հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է։ Տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում օրվա կարևոր լրահոսը։ Այսօր սեպտեմբերի 27-ն է։ Արցախյան 44-օրյա պատերազմից անցել է ուղիղ 1 տարի։ 1 տարի առաջ օբյեկտիվ լրատվականի թողարկումը սկսեցինք Արցախա-ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով մարտական գործողությունների մասին նորությամբ։ Մտածել անգամ չէինք կարողանալու, որ 44 օր անց ունենալու ենք կորցված հայրենիք և զգալի զոհեր։ Այսօր ախալքալակի Սուրբ Խաչ եկեղեցու բակում ի հիշատակ նահատակների խաչքար տեղադրվեց։ ATV 12 հեռուստաընկերությունը վաղը մանրամաս են կներկայացնել ռեպորտաժով։ Իսկ այժմ ներկայացնում ենք տեսարաններ օրվա միջոցառումից։ Օրդնեսի եւ սրբեսի ըս խաչս այս նշանալ Սուրբ Խաչս եւ Սուրբ Աբեդարանս եւ ավարան շնորհիվ ամամ օր եւ օր պրո Հայը հայի հանդեպ կարողանա իրենց հոգիներին ցույց տալ, որ իրենք իզուր տեղը չգնացին, որ կարողանան մեր կյանքով իրենց անմահ հոգիներին ցույց տալ, որ մենք իրենց այստեղ հիշում ենք, իսկ ինչքան որ մենք իրենց հիշենք, այդքան դրանք մեր համար կլինեն անմահ։ Հետևաբար հորդորսը, որպեսզի ամեն անգամ այս խաչքարի կողքով անցնելիս մեկ պահ խաչակնքվեք Եվ ասեք ողորմի բոլոր նրանց, ովքեր որ ընկան այդ պատերազմի ժամանակ։ Այսօր խոսելու բան չկա, այսօր լրության օր է։ Մենք բոլորս ամեն մի հայ մարդ պետք է իր ամենը զգա այս ամեն ինչը։ Մեկ տարի լրացավ, այսօր ինձ հարց են տալիս, թե ինչ եք զգում, ինչ կա։ Ցավ, տարաբանք, անօթևան մարդիկ, վիրավոր մարդիկ, ովքեր որ իրանց առողջությունը կորցրին, իրանց միակ զավակին գործրին։ Այսուհետև սիրելի ճավախցիներ, թող հայազգիտ կողքին լինի միշտ պարություն, պատերազմ չլինի, մեկ ես մյուսիս կողքին միշտ կանգնած լինենք, համախնդված լինենք։ Այսօր Աբխազիայի պատերազմի զոհվածների օրն է Վրաստանում։ Սեպտեմբերի 27-ին ընկավ նաև Սուխում քաղաքը։ Սուխումն ընկավ 1993 թվականի սեպտեմբերի 27-ին։ 13 ամիս եւ 13 օր տևած պատերազմը շուրջ 14,000 մարդու կյանք խելեց, իսկ 300,000 տեղահանված մնացին առանց օթևան։ Այսօր Վրաստանի խորհրդարանի ու կառավարության անդամները ծաղկեպսակներ են դրել Վրաստանի տարածքային ամբողջականության համար զոհվածների հուշահամալիրում։ Հատուկ ծառայություններին կարող է հասանելի լինել քաղաքացիների անձնական տվյալները։ Ըստ իրավապաշտպան և հասարակական կազմակերպությունների Վրաստանում մասնավոր կյանքի ազատությունը վտանգված է։ Նոր տարվանից ուժի մեջ են մտնում տեղեկատվական անվտանգության մասին օրենքում փոփոխություններ, որոնց համաձայն Վրաստանի պետական անվտանգության ծառայության օպերատիվ և տեխնիկական վարչությունը օժտված է հատուկ լիազորություններով։ Նոր օրենքը օպերատիվ տեխնիկական գործակալությանը հնարավորություն է տալիս անմիջական մուտք ունենալ օրենսդիր գործադիր կամ դատական իշխանությունների, ինչպես նաև հեռուստահաղորդակցության ոլորտի տեղեկատվական համակարգերին և համակարգերում պահվող անձնական և առևտրային տեղեկատվության անուղակի հասանելիությանը, ասում է տեղեկատվության ազատության զարգացման ինստիտուտների հայտարարության մեջ։ Ըստ հասարակական կազմակերպությունների վարչությունն օժտված կլինի պետական ծառայողների տվյալների անվերապահ և հասանելիությամբ երկրի ցանկացած բնակչի մասնավոր տեղեկատվություն պարզեցված հասանելիությամբ։ Այս օրենքը հիմնովին փոխում է երկրում կիբերանվտանգության ճարտարապետությունը, օպերատիվ տեխնիկական գործակալությունը դառնում է համակարգող և վերահսկող գործակալություն, հայտնում է Ազատություն ռադիոկայանը հղումանելով տեղեկատվական ազատության զարգացման ինստիտուտի վերլուծաբան Թեոնա Թուրաշվիլին։ Ըստ Թուրաշվիլի, ընդունված փոփոխությունները հակասում են Եվրամիության նկատմամբ Թբիլիսիից ստանձնած պարտավորություններին։ Կազմակերպությունը մատնանշում է փոփոխությունների հակասահմանադրականությունը և գաղտնիության իրավունքի խախտումը։ Հասարակական կազմակերպությունները շեշտում են, որ պետական անվտանգության ծառայությունը տոտալ վերահսկողություն կստանա ինտերնետ տիրույթի նկատմամբ։ Իշխանություններն օպերատիվ տեխնիկական վարչությանը նոր լիազորություններով որդելու որոշումը բացատրել են երկիրը կիբերհարձակումներից պաշտպանելու անհրաժեշտությամբ։ Նյութը հրապարակել է Սովակետ Նյուսը։
Իսկ այժմ համավարակի մասին նախորդին Վրաստանում բացահայտվել է նոր կորոնավիրուսով վարակման 663 դեպք։ Վերջին 24 ժամվա ընթացքում երկրում ապաքինվել է 2383 մարդ, վերջին օր ու գիշերվա ընթացքում մահացել է 27 քաղաքացի։ Վերջին 24 ժամվա ընթացքում Վրաստանում կատարվել է 13277 թեստ, այստեղից 7302-ը հակագենի արագ թեստով, 5975-ը PCR թեստով։ Երկրում կորոնավիրուսի բացահայտման դրականության ցուցանիշներն են օրական 4.99%։ Վերջին 14 օրվա ցուցանիշը 6.48%, վերջին 7 օրվա ցուցանիշը 6.1%։ Վրաստանում ընդհանուր առմամբ գրանցված է կորոնավիրուսով վարակման 607155 դեպք, այստեղից ապաքինվել է 578881 քաղաքացին, մահացել է 8844 մարդ, ընդհանուր առմամբ պատվաստվել է 1749457 մարդ, օրական պատվաստվել է 6617 մարդ, կարանտինի ռեժիմում է գտնվում 45 քաղաքացի, ստացիոնար հսկողության տակ է 4569 մարդ, կլինիկական հյուրանոցներում է 776 վարակված։ 3 սեպտեմբերի 25-ին Վրաստանում արձանագրվել է նոր կորոնավիրուսով վարակման 1132 դեպք, ապաքինվել 2956 քաղաքացի, իսկ մահացել 30 մարդ։ Վաղ նախալքալակում տեղումների հավանականությունը 14% է, ցերեկային ժամերին օդիջերմաստիճանը կկազմի 15 աստիճան, իսկ երեկոյան 5 աստիճան ջերմություն։ Օբյեկտիվի լրատվության համար այսօր սկանն ենք նախատեսել։ Խաղաղ և առողջ մնացեք, հանդիպենք։